Պաշտպանության բանակում շարունակում են արդիականացնել ռազմական և թիկունքային նշանակության շենքերը։ Հյուսիսարևելյան ուղղության զորամասերից մեկում նորակառույց զորանոցը շահագործման են հանձնել Արցախի նախագահի ներկայությամբ։ Բակո Սահակյանը շրջել և ծանոթացել է ստեղծված պայմաններին։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարի խոսքով նույն տեմպերով նաև առաջնագիծն է կահավորվում։ Մեծ ծավալային աշխատանք է իրականացվել նաև մեր առաջնագծում, որտեղ որ իմ նպատակ ենք դրել բարելավել մեր ազնակազմի ստորաբաժանումների, այսպես ասած, կենսունակությունը և կենցաղային պայմանները։ Արդիականացման համար շատ դեպքերում կատարվում է կապիտալ չինարարություն։ Չինարարները խնդիր ունեն ապահովել անվտանգության և մարտական պատրաստականության համար պահանջվող բոլոր պայմանները։ Հնարավորություն է տալիս այդ մեր սահմանամերձ բոլոր տարածքներում, բոլոր բնակավայրերում լիարժեք իրականացնել ծառայությունը և կարճ ժամանակում անվտանգ ցանկացած ուղղությամբ դուրս գալ և իրականացնել ստորաբաժանման վրա դրված մարտական խնդիրը։ Նաև հարակից ծառայություններն են պաշտպանության նախարարության ուշադրության կենտրոնում։ Նախագահ Սահակյանը գնահատել է զորամասերից մեկի պահեստային տնտեսության և բուժկետի նոր պայմանները։ Բակո Սահակյանը զինծառայողների հետ հանդիպանը նշել է, 2020 թվականը կլինի բանակի մարտունակության հետևողական բարձրացման և կենցաղային պայմանների բարելավման տարի։ Նարեկ Սահակյան, Լուրեր, Արցախ։